Այսպես շուրջ 1 ամիս է փակեն Գորիս քաղաքի նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատությունների դռները, հարկադիր պարապուրդը։ Այս խնդիրը լուրջ դժգոհություններ է առաջացել մայրիկների, առավելապես աշխատող մայրիկների շրջանում։ Եթե նախորդ տարիներին մի քանի նախակրթարաններում էր հարկադիր պարապուրդ, ապա այս տարի չեն աշխատել բոլոր նախակրթարանները։ Հաշվի առնելով այս տարվա ձմռան խստությունը եւ ցածր ջերմաստիճանը, որն անդրադարձավ նախադպրոցական ուսումնական հաստատությունների հաճախելիության նվազման եւ հիվանդությունների տոկոսի ավելացման վրա, եւ հիմք ընդունելով նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրենների դիմումները, քաղաքապետի կողմից տրվել է համապատասխան կարգադրություն։ Հիմք ընդունելով 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունների դիմումները, համայնք հունվար ամիսը կարգադրություն եղավ համայնքի ղեկավարի կողմից աշխատել հարկադիր պարապուրդով։ Կարգադրությունը տրվել է դեկտեմբեր ամսին, սակայն հունվար ամիսը կանխատեսվածից առավել բարենպաստ էր։ Բացի այդ 7 մանկապարտեզներից 3-ը դիմումներ չեն ներկայացել, սակայն նրանք ևս չեն աշխատում։ Բազմաթիվ ծնողներ խնդրանքով դիմել են տնօրեններին, անգամ քաղաքապետարան, սակայն խնդիրն այդպես էլ չի լուծվել։ Խնդիրը նմանավանդ երբով երեխա է պահելու, ինչ-որ մեկը չունեն, բարեկամ կամ պապիկ չունեն, որ տանը լինի ու երեխային պահի։ Երեխան պիտի ծնողի հետ գնա կոստի տեղ, որը այդքան էլ ողջունելի չի կամ երեխայի իրավունքներն է խախտում։ Ծնողները հրաժարվում են խոսել տեսախցիկի առջև, նշելով, որ նախորդ փորձերից խոսակցությունների թիրախում են հայտնվում։ Հեռախոսազրույցի ընթացքում, սակայն, նշել են, որ դիմումները չներկայացրած նախակրթարանների տնօրենները ևս առանձնապես կողմնակից չեն հարկադիր պարապուրդին։ Քաղաքապետի կարգադրություն ունի հարկադիր պարապուրդ անելու այս ամիսը, այդ իսկ պատճառով ինքը չի կարողանում մեր պահանջները բավարարել։